Ֆրանսիայի ժողովրդի կողքին ենք, մենք ֆրանսիացու կողքին ենք, Հայաստանը այստեղ է զորակցում է։ Շարունակենք եւ անցնենք արդեն քննարկման ֆորմատին, հանդիպում ենք Կապանի մտավորականության հետ, այստեղ են մեր մասնակիցները, այո եւ ոչ նախագծի։ Հուսով եմ ճանոթ եք, թե ինչ նախագիծ է դա, տեսել եք, արդեն երկրորդ օրն է նախագիծը եթերում է Արմնյուս հեռուստաընկերության եւ Ամեկ Պլյուս հեռուստաընկերության համատեղ նախագիծն է, նախագծի հեղինակն էլ Կարեն Քոչարյանն է։ Եվ այսպես, այս քննարկման, այս հանդիպման ֆորմատը փոքրինչ խիստ կլինի, 3 րոպե կտանք յուրաքանչյուր մասնակցին, կներկայացնի իր կարծիքը եւ կպատասխանի ձեր հարցերին։ Հուսով եմ դուք ակտիվ կլինեք այստեղ։ Եվ այսպես, սկսենք երևի այո TV-ի ներկայացուցիչներից, ով է ուզում ներկայանալ, ես կներկայացնեմ, ովքեր են նախ ներեցեք։ Արման Սաղաթելյանից սկսեմ, Հայաստանի PR ասոցիացիայի ղեկավար նախագահն է նա։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ, այսինքն սահմանադրական այս նախագծի վրա աշխատած մարդ, Հրայր Թովմասյան։ Այո, TV-ը ներկայացնում է նաև ազգային ժողովի պատգամավոր, նաև ազգային ժողովի մշտական հանձնաժողովներից մեկի կազմում ընդգրկված, դա խոսքը գնում է մշակույթի, կրթության, գիտության, սպորտի եւ երիտասարդության հանձնաժողովի մասին է Կարինե Աճեմյան։ Այո, TV-ը ներկայացնող Վարդան Այվազյան այս պայն մեր հետ չէ, պատճառը առողջական խնդիրներն են, ներողամիտ կլինենք։ Այո, թեվ այսօր, ներեցեք, ոչ թեվ այսօր համալրեց Հրանտ Բագրատյանը, երեկ նա մեզ հետ չէր։ Հրանտ Բագրատյան ազգային ժողովի պատգամավոր, նաև ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ։ Ոչ թեվիս նաև Ազատ Արշակյանն է, Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, քաղաքական գործիչ, ինչպես ինքը այսօր քաջարանում նշեց, քաղաքական, ինչպես թոշակառու Թոշակառու։ Համենայն դեպս այսօր նա ոչ թիմից է, իր դիրքորոշումը նա կհայտնի եւ կպատասխանի ձեր հարցերին։ Ոչ թիմից նաեւ հասարակական կարծիքի ուսումնասիրման կենտրոնի ղեկավար, հասարակական գործիչ, քաղաքագետ Թամարա Գևորգյան։ Եվ ոչ թիմից ամենաերիտասարդ ներկայացուցիչը, հասարակական ակտիվիստ, նրան կհիշեք ամառային ամիսներին, բավական լայն ընդարձակ գործունեությամբ նա աչքի ընկավ, խոսքը Բաղրամյան Պողոտայի սկզբնամասում այդ ակցիաների մասին, այնտեղ նա եւ իր թիմակիցները պայքարում էին էլեկտրոէներգիայի սակագների բարձրացման դեմ։ Վաղինակ Շուշանյան։ Եվ այսպես սկսում ենք այո թիմից, այո թիմի ներկայացուցիչներից, թերևս Հրայր Թովմասյանից, առաջինը նրան խոսքի հնարավորություն տանք, նա կներկայացնի, քանի որ նա առավել քան գիտակ է, թե ինչ է այնտեղ նոր սահմանադրությամբ սահմանվում, նա է կազմել դա, նրբություններին նույնպես տեղյակ է, իհարկե։ Կլսենք նրան, այնուհետև որևէ մեկը, եթե ձեզանից հարց կունենա, կուղենք Հրայր Թովմասյանին, կպատասխանի եւ կանցնենք արդեն ոչ թևին։ Հրայր Թովմասյան։ Խոսում է այն մասին, որ որևէ պետություն առանձին վերցված, անգամ Ֆրանսիան, չի կարող միայնակ պայքարել այդ չարիքի դեմ։ Եվ եթե այսօր դեռ առաջադեմ մարդկություն իր զգոնություն, իր մտածելու ունակությունը չի կորցրել, ապա պետք է երևի մի պատգամ, մի կոչ լինի, որ պետք է միավորվել ահաբեկչության դեմ։ Մենք տեսել ենք, թե դա ինչ է, մեր մաշկի վրա ենք զգացել, դրա բացական հետևանքը նաև մեր պետականաշինության համար, մեր պետականաշինության հարցում ենք այդ ամբողջը զգացել։ Եվ ես հուսով եմ, որ առաջադեմ մարդկությունը կգտնի այդ բանալները եւ այդ լուծումները կգտնի։ Իսկ մեզ համար, որպես փոքրիկ պետություն, հա, աշխարհի քաղաքական քարտեզի վրա, ավելի քան հրամայական է դառնում լինել ավելի կազմակերպված պետություն,
այն ինչ որ կարելի էր միգուցե մեծ պետություններին, մեզ ընդհանրապես դա չի կարելի։ Մեզ նման ցանկացած մի երևույթ մեզ համար շատ ավելի բարդ կլինի։ Ուստի ես այս համատեքստում պիտի նայել, թե ինչպես ենք անում, կապ չունի այո ենք, կապ չունի ոչ ենք, հնչակ ենք, դաշնակ ենք, իշխանություն ենք, ընդդիմություն ենք, ոնց ենք անում, որ ավելի ուժեղ հայրենիք ունենանք, ավելի հզոր հայրենիք ունենանք, ավելի ամուր հայրենիք ունենանք, ունենանք հայրենիք, որին սիրում են, անկախ նրանից, թե ինքը մեծ է, թե ինքը փոքր է, ինքը ուժեղ է, ինքը հզոր է, ունենանք հայրենիք, որին սիրում են և իրենց երջանկություն, իրենց վաղվա օրը առանց այդ հայրենիքի չեն պատկերացնում, ունենանք հայրենիք, որի համար յուրաքանչյուրը մտածում է, թե ինքը ինչ է արել, ինչ կարող է տալ իր հայրենիքին, ունենալ հայրենիք, որտեղ չեն դժգոհում իրարից, չեն դժգոհում հայրենիքից, չեն դժգոհում վատ ու լավ լինելուց, որտեղ հասկանում ենք բոլորս, որ այդ հայրենիքի մի մասը հենց իրենք են, որ հայրենիքը լավն է, վատն է, դա իրենք են, իրենք այդ հայրենիքի մի մասն են, և երբեք չեմ ուզում ասել, այդ թշնամանալ չէ, երբեք պետական, ազգային, ամենաբարձր հարցերում լինենք միասնական։ Եվ ես վստահ եմ կամ ուզում եմ վստահ լինել, որ այս օրերին մեր արածը նաև հենց այդ ուղղությամբ դրան ուղված քայլեր են։ Միգուցե երբեմն կարող եք էմոցիաներ լինել, կարող ենք զգայական լինել մարդիկ, բայց հավատացեք, որ մենք այս ամբողջը անում ենք, որպեսզի մենք հավատացած ենք, կլինենք այո, կլինենք ոչ, հավատացած ենք, որ մենք ուզում ենք ավելի լավ հայրենիք, մենք պատկերացնում ենք, որ այն խնդիրների լուծումը, որոնք կան, դրանց բանալիների մի մասը կամ այդ դրանց պատճառների մի մասը, հա, երբեք կատեգորիկ չեմ լինի, երբեք չեմ ասի, որ իշխանությունները որևէ սխալ չունեն, երբեք չեմ ասի, որ միակ մեղավորը սահմանադրություն է, այդպիսի բառեր ինձանից չեք լսի, բայց վստահաբար, հա, կարող եմ ասել, որ խնդիրների մի մասը, մեծ մասը, հա, որոնք մենք այսօր ունենք մեր հայրենիքում, դրա լուծման բանալիները այն սահմանադրական փոփոխությունների մեջ են, որոնք ձեզ ներկայացված է այդ նախագծի մեջ։ Ես ոչ միայն ուրախ եմ, ես հպարտ եմ, ես որպես հայ հպարտ եմ, ես մտածում եմ, որ ես իմ առաքելությունը որպես իրավաբան, ես կարողանում եմ կատարել նաև հենց այս ճանապարհով, սահմանադրությունը փոխելով, իմ գիտելեքները օգտագործելով վաղվա համար, մեր հաջորդ սերունդների համար ավելի լավ հայրենիք ունենալու։ Ես վստահ եմ, ես հպարտ եմ, ես ներքին համոզմունք ունեմ, որ այս սահմանադրության փոփոխությունները բերելու է դեպի ավելի, տանելու է մեզ ավելի լավ հայրենիքի, տանելու է մեզ այն նպատակների կատարմանը, որ մենք ունենք, լուծելու է կամ առնվազը, եթե չասեմ լուծելու է, որտեվ պիտի հասկանանք, որ սահմանադրությունը ինքը ոտքեր, ձեռքեր, բերան չունի, ինքը դուրս չի գալու վաղը իմ, ձեր, մյուսների, իշխանության, ընդդիմության, լրագրողների, գործարարների փոխարեն մեր խնդիրները չի լուծելու, բայց ինքը արդյունավետ գործիքների, մեխանիզմների ավելի լավ ամբողջություն է, որը հնարավորություն պետի տա դրանք լուծելու։ Ես ինձ համար ասել 3 րոպեում կամ 5 րոպեում ներկայացրեք այն, ինչ որ 2 տարում ենք, հա, այն էլ ոչ միայն մեծ 9 հոգանոց հանձնաժողովում կազմել, 2 նախադասությունով ներկայացնել, ինձ համար բավականին դժվար է, ուստի ես կփորձեմ ձեզ հետաքրքրող հարցերի միջոցով դրանց պատասխանել, որքան որ այդ հնարավորությունը ինձ կտա։ Թերևս այսքանը, շնորհակալություն, որ այսօր էստեղ եք, որ հետաքրքրված եք, որ մարդիկ եք, որ անտարբեր չեք, և մարդիկ եք, որոնք կարծում եք, որ այո, լավ իշխանություն ունենալու սզատ, որը բոլոր ժամանակներում է շատ կարևոր, բոլոր երկրներում, բոլոր կառավարման ձևերի ժամանակ է լավ, բայց նաև լավ սահմանադրություն, տվյալ երկրի համար լավ սահմանադրություն, տվյալ երկրի առանձնահատկությունները հաշվի առնելով սահմանադրություն, որը շատ կայունություն է ապահովում, տեսանելիություն է ապահովում, ժողովրդավարություն է ապահովում, զարգացում է ապահովում, ապա նման սահմանադրություն ունենալը կարևոր է, և ես վստահ եմ, որ դուք նաև հավաքվել եք այստեղ, կիսում եք այդ մտահոգությունները, և ուզում եք մեկ անգամ ևս այն մարդկանցից, որոնք մի քիչ ավելի միգուցե այս պահին քաջատեղյակ են, քան դուք, նրանցից լսելու, թե ինչու ենք այս ամբողջը անում, և ինչ ենք ուզում անել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հուսով եմ դալիճում ակտիվություն կտեսնենք, այժմ հարցեր կարծես չկան, մինչև դուք խոսում եք, պարոն Թովմասյան, ես անցա դալիճով, դեռևս չկան, սա ընդունենք որպես նախաբան բացում։ Ոչ թևին ստիպված եմ հավասարության կարգով նույնքան ժամանակ տրամադրել։
Բարի երեկո, տիկնայք, պարոնայք, հայրենակիցներ, ինչպես իմ գործընկերը այս հարցում պարոն Թովմասյանն ասեց, մեր քաղաքակրթության վրա հարցակում է տեղի ունեցել, դա ոչ թե հարցակում էր Ֆրանսիայի վրա, Ֆրանսիան դարձավ թիրախ, բայց հարցակում մեր քաղաքակրթություններ, մենք քաղաքակրթական եղբայրներ ենք, դաշնակիցներ ենք, մենք նույն մշակույթի, նույն արժեքները կրող ժողովուրդ ենք, եւ մեր եղբայրական Ֆրանսիան հիմա թիրախ է, ունի զոհեր, ես որպես հայ մարդ եւ քրիստոնեության այս քաղաքակրթության ներկայացուցիչ ցավակցում եմ եւ իմ զորակցություն եմ հայտնում Ֆրանսիայի ժողովրդին եւ ինքներս մեզ մենք չենք հանձնվի, ես դա եմ ասում մեր եղբայրներին Ֆրանսիայի, եւ երկու խոսք սահմանադրությունը ստեղծողների մասին. Մեծ բարեբախտություն է, որ Հայաստանում կան երիտասարդ. Ինչու երիտասարդ? Որովհետև այդ տարիքում մարդիկ երիտասարդ չեն, բայց որպես իմաստուններ, որպես քաղաքագետներ, որպես իրավաբաններ, ես երկուսին ճանաչում եմ, պարոն Թովմասյանին եւ իր գործընկերոջը Վարդան Պողոսյանին, դրանք երիտասարդ բարձր որակի մասնագետներ են, եւ որքան որ ես կարողացա ծանոթանալ սահմանադրության այդ ապուրինի տարբերակ, որ հիմա շրջանառության մեջ է, պարոն Թովմասյանն ասում է, որ դա իսկական է։ Ես իրեն հավատում եմ, չնայած ստորագրություն չկա դրա տակ, այդ սահմանադրության տակ, հրաշալի գրված է, շատ լավ գրված է, ուղղակի դժվար կլինի հիմա պարոն Թովմասյանի հետ վիճել, շատ դժվար կլինի, որովհետև լավ է գրված, գործը իմացող մարդիկ են դա ստեղծել, շատ լավ գրված ստեղծագործություն է, եթե դա իսկականն է, եթե ստվերում ուրիշ բան չկա, կեղծ դրամ չի էլի հիմա, բայց ինչից ենք մենք դժգոհ, ես ինչ եմ ասում ոչ, եթե լավն է, ինչ եմ ասում ոչ, քաղաքական պատվերը, քաղաքական գաղափարը, որը որ տրված է մասնագետներին, փայլուն որակյալ մասնագետներին, քաղաքական ծրագիրը ինձ դուր չի գալիս, քաղաքական ծրագիրը հարմարեցված է մեր այսօրվա իրականությանը, այսինքն մեր տնտեսության մեջ չկա մրցակցություն, մեր տնտեսության ունա մեր հայրենիքը, մեր քաղաքացիները, օրինակը, նմուշը, չի տպել ոչ մի այլ կուսակցություն, որտեղ ռեսուրսներ չունի, չկա կուսակցություն, մրցակից, քաղաքական ճգնաժամ է, հիմա այս քաղաքական ճգնաժամը այս նոր սահմանադրության նախագծում օրինականացվում է, հիմա մեր մոտ ինչ որ կա տնտեսական ճգնաժամը, քաղաքական ճգնաժամը ապուրինի է, քաղաքական իշխանությունը խեղտում է օրենքը, թույլ չի տալիս, որ տնտեսությունը զարգանա, թույլ չի տալիս, որ քաղաքական կյանքը զարգանա, ապօրինի է, հիմա օրինականացվում է այս սահմանադրությունը, որտեղ սահմանադրությունը մրցակցությունը արգելում է, կայուն մեծամասնություն ձևավորում է պարլամենտը, հանում է պարլամենտին հակակշիռ ուժերից մեկին, դատարան մենք չունենք, դա դատարան չի, դա պատժիչ մեխանիզմ է, հանձնարարությունը տալիս են, խփում է, խոսք չի գնում հանցագործների մասին, երկրորդը մրցակիցը ժողովրդի կողմից ընտրված մյուս մրցակից ուժը, նա նախագահն էր, նրանց մեջ եթե լինում է հակասություն, մենք շահում ենք քաղաքացիներս, քաղաքական գործիչների կյանքը երբ բարդ է,
Երբ դժվար է, ժողովուրդը շահում է, տնտեսությունը շահում է, անվտանգությունը շահում է։ Մարդկանց հանձնարարել են ստեղծել մի բան, որ քաղաքական գործիչները ընտրվեն ու հանգիստ ապրեն։ Իրենց մեջ շատ սիրուն սարքված մեխանիզմ է համագործակցության, ժողովուրդը չկա այլևս, ընտրեցիր, վերջացավ, հետ կանչել չես կարող, հեռացնել չես կարող, որտեղ նախագահ կարող է անվստահություն հայտնել ազգային ժողովին, ազգային ժողովը կարող է անվստահություն հայտնել նախագահին, դա հանում են, սահմանադրական դատարանը մենք կարող ենք հանել, դա հաշտարար դատարան է, հանձնվող դատարան է։ Այսքանը սահմանադրության իդեայի մասին։ Շարադ, մեկ րոպե, ես վերջացնեմ։ Ես կարծում եմ, որ հրաշալի գրված վատ նպատակով ստեղծագործություն է, նպատակն է վատ, դա լավ է գրված, սուր կացին է, կկտրի մեր ազատությունը այդ կացինը, կտրելու է, գլխատելու է մեր ազատությունը, որ գոնե այսօր ունենք ձևականորեն։ Եվ մի բան ասեմ այսօրվա այսօրերի կապակցությամբ, Հայաստանը հայտարարված է միջազգային համապատասխան կառույցները գնահատել են, Երևան քաղաք համարվում է աշխարի ամենաանվտանգ քաղաքներից մեկը։ Հայաստանը ամենաանվտանգ քաղաքներից մեկն է, մենք երկրներից մեկը, մենք կղզի ենք մեզ հակառակորդ աշխարի մեջ, մեր մոտ տերոր չկա, մենք ամեն օր զոհ ենք տալիս, մեր թանգարժեք արյունը թափվում է սահմանների վրա, կռվում են։ Ես ուզում եմ ասել, որ մեր այս սահմանադրությունը, որը ես չեմ հավանում, ասեցի ինչի համար, ապահովում է մեր երկրի անվտանգությունը, ապահովում է բարձր մակարդակով աշխարի համեմատ քաղաքացիների անվտանգությունը գիշերային Երևանում, ես կարծում եմ նաև կապանում, ուրեմն լավ են աշխատում ուժային կառույցները, պաշտպանության նախարարությունը լավ է աշխատում, ոստիկանությունը լավ է աշխատում, ազգային անվտանգության ծառայությունը լավ է աշխատում, գլխավոր բանը, որ մեզ անհրաժեշտ է հայ ժողովրդին, դա անվտանգությունն է, մեր անվտանգության ծառայությունները ապահովում են մեր երկրի անվտանգությունը, բա ինչ ենք այդ փոխում, լավը հանում ենք որտեղ ինչ դնենք, եթե լավն է, մենք չենք ասում, աշխարհն ասում է ձեր անվտանգության ծառայությունները լավն են, հիմա ասում ենք եկեք փոխենք, վերջացրել եմ, շնորհակալություն, ես դեմ եմ, երբ որ լավը փոխում են, չգիտեմ ինչով։ Շնորհակալություն։ Հարգելի մասնակիցներ, հարգելի կապանցիներ, իրականում մենք ինչպես ինձ քիչ առաջ տեղեկացրեցին, շնորհակալ ենք։ Քիչ առաջ տեղեկացրեցին, հերոստայեթերում մենք քիչ ժամանակ ունենք այժմ, քանի որ մենք պետք է հասնենք 8:30-ին մի կետից մտնենք ուղիղ եթեր։ Երևանի Ֆրանսիայի հրապարակում այսօր մոմավառություն է տեղի ունենալու, այդ ժամին նաև մենք պետք է լինենք եթերում, հայցում ենք ձեր նորաղամտությունը, քիչ ժամանակ ունենք, կփորձենք արագ-արագ հարց-պատասխան, ինչ հարցեր ունենք կուտակված, բայց շատ քիչ ժամանակ, խնդրում եմ, երկու կողմին էլ այստեղ հարց ունի։ Ներկայացեք եւ արագ։ Սարգսյան Ռոմիկ, ես ողջունում եմ բոլորին, այո եւ ոչի, մարդիկ, որոնք որ եկել են այդ աշխատանք անում են, հին եւ նոր ընկերներ, բարեկամներ, ազգային ժողովի պատգամավորներ, ղեկավարներ, ողջունում եք ձեր արձգործը, լավ է։ Ցավակցում ենք իհարկե զոհերին, ամբողջ ղափանով եք ցավակցում։ Հարցն եմ ուզում տալ, եւ այոյին եւ ոչին, անդադ քննարկում է, որ իշխանությունը ամեն ինչ անում է վերարտադրության համար, ինչն է խանգարում հին սահմանադրության ժամանակ վերարտադրվել եւ ինչն է խանգարում նոր սահմանադրության վերարտադրվել։ Եվ այո, եւ ոչին հարց եմ տալիս։ Այո, թեվից, հերթով մասին։ Գիտեք, գործող համակարգից լավ համակարգ վերարտադրվելու, այսինքն իշխանական լծակները օգտագործելու իշխանության մնալու համար, ես ձեզ վստահեցնում եմ, գոյություն չունի։ Սա լավագույն է, նայեք աշխարհի քաղաքական քարտեզներին, որտեղ այս կամ այն պաշտոնատար նախագահները արդեն 30-35 տարի իշխանության են և կտեսնեք, որ դրանք ունեն հենց այն համակարգը, ինչ որ մենք ունենք այս պահին մենք։ Մի քանի փոփոխություններ, որոնք կասենք էլի տանում են վերարտադրության, թե չէ։ Իշխող կուսակցությունները երբեք Հայաստանում համամասնական ընտրակարգով չեն ստացել 35-36%-ից ավելին։ Սա նշանակում է, որ առաջիկա ընտրություններին ոչինչ չի փոխվել կյանքում, մենք գործ ենք ունենալու կոալիցիոն
ինչ որ մի մեծ ամասնության հետ, որտեղ իշխող մեկ կուսակցություն ով ուզում է դալին իր իշխանությունը կիսելու է որևէ մեկ այլ իշխանություն, մեկ այլ կուսակցության հետ, սա առաջին։ Մենք ասում ենք, որ այսինքն վերարտադրության համար լավագույն տարբերակը, երբ որ մեկ անձի կողմից կամ իշխանության կողմից ձևավորվում են ընտրական հանձնաժողովների համակարգը, կենտրոնականից սկսած մինչև վերջ։ Հիմա մենք այս փոփոխություններով ասում ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի բոլոր անդամները նշանակվում են 3/5-րդի կողմից, եւ իմիջիայլոս դա այդ նորմը ավելի շուտ է մցված ուժի մեջ, եթե այս նախագիծը ընդունվի, որպեսզի 17 թվականի ընտրությունները արդեն այս նոր կարգով ձևավորված հանձնաժողովները իրականացվեն։ Պարոն Թոմասյան, եւ երրորդ, այսինքն վիճում ենք միշտ, ասել ենք, համանդրական դատարան այսպիսին է, որտեղ իշխանություններն են ձևավորում եւ այլն։ Համանդրական դատարանը որպես ընտրության արդյունքների հետ կապված վեճեր քնող մարմին եւս ձևավորվելու է, նրա ձևավորմանը մասնակցություն է ունենալու պարլամենտական փոքրամասնությունը։ Այս համակարգում, այսինքն այս բոլորը արված են, որպեսզի այսօրվա իշխանությունը կլինի, վաղվանը կլինի, ով կլինի, այդ բացական իմաստով, հա, վերարտադրությունը չակերտավոր, որ չօգտագործի իր իշխանական լծակները կրկին շարունակի իշխանության մնալու համար, այս բոլոր քայլերը արված են դրան։ Այսինքն ազդակենտրոն քաղաքական համակարգ կարգի ցանկացած փոփոխություն ինքը նպաստելու է ավելի արդար ճիշտ ընտրությունների կատարման։ Շնորհակալություն, պարոն Թոմասյան, այո։ Թևի ներկայացուցիչներ, ոչ թևից Հրանտ Բագրատյանը կպատասխանի ձեր հարց։ Ժամանակը քիչ է, կարճ ասեմ, իհարկե ցավակցում եմ Ֆրանսիային։ ՀԱ22-ի Ֆրանսիան ու Իտալիան բարձրացրին արևելյան հարցը, Ֆրանսիան մեզ այդքան օգնեց Մուդրոսի հաշտությամբ Կիլիկյան պայես մինչև 30-ական թվականները, որը մի քանի 100,000 հայի կյանք փրկեց, եւ դա պետք է իմ կյանքն էր կապված եղել կուլտուրոլոգիական առումով Ֆրանսիայի հետ եւ շատ ծամ։ Ինչու չեն ուզում, չեն կարող վերարտադրվել։ 18 թվին պրեզիդենտական ընտրություն կա, իրանք անցող տեխնացություն են։ Սերժ Սարգսյանը չի կարող անցնի։ Այդ տեխնացությունը չունեն, իրանք վախում են, իրանք դողում են պրեզիդենտական ընտրությունից։ 13 թվին քլաշ, քլաշ նշանակում է բախում։ 2008 բախում, 2003 բախում, 1998 բախում։ Պրեզիդենտական ընտրություններ վախ տեղանունեմ կոնսոլիդացիա։ Պարլամենտական ընտրությունների ժամանակ ասվում է, ոնց որ հիմա է ասվում, ասում է 35% ավել համամասի բուրգը։ Դուք այսօր ընտրում եք երկու մարմին, առաջնային մանդատ ունեցող երկու մարմին, նախագահ, պարլամենտ, դա նորմալ է։ Եվս քիչ երկիր կա, որ առաջնային մանդատ ունեցող մեկ մարմին է ընտրում միայն։ Իսկ եթե չստացվի, իսկ եթե թայֆաբազություն ստացվի, չէ՞ որ կոլեկտիվ պատասխանատվություն չի լինում, կլինում է միայն կոլեկտիվ անպատասխանատվություն։ Պարլամենտական հարաբերությունը ունի դեմոկրատիա էլեմենտ, չեն կարող չխտել, կան այդպիսիներ, կան հաջող դեպքեր, որ ես չեմ կարող ասել, թե դա ընդհանրապես բանի պետք չէ, ընդհանրապես աշխատանք չեն տարի, բայց ուզում եմ ասել, տղաներին չեք փոխում, փոխում եք, որովհետև 2018-ին տեխնացություն եք, ինչի համար եք ուզում այս բոլորը փոխել, միթե 5 տարի մեկ, 10 տարի մեկ սահմանություն են փոխում։ Շնորհակալություն։ Մենք մնացել է ուղի եթերում այս պահին մոտ 2 րոպե, եթե ռեպլիկի կարգով, պարոն Թոմասյան, խնդրում եմ շատ կարճ, շատ հակիրճ,
ժամանակ բացարձակ երկու տարի առաջ որևէ քաղաքական ուժ թեկնածու չի ունենում։ Ես չգիտեմ դուք ունեք թե չունեք, բայց որևէ քաղաքական ուժ, որը երկու տարի առաջ որևէ թեկնածուի մասին կխոսի, դա գիտեք ինչ, որևէ բան չի։ Եթե դուք ասում եք 130 նախագահական երկիր կա աշխարհում, նշեք այդ 120-ից քանիսն են ժողովրդավարական։ Այդ երկրների մեջ Թունիսներ, Լիբիաներ, Եգիպտոսնա, Պախիստաննա, Աֆղանստաննա, այս բոլորն են նախագահական երկիր։ Նշեք դրանցից քանիսն են ժողովրդավարական, քանիսը ունեն տնտեսական ինչաճ։ Նշեք, որ Եվրոմիության 28 անդամներից 24-ը պարլամենտական երկրներ են դրանք։ Նշեք այս ամբողջի մասին։ Նշեք, թե քանի այդ նախագահական երկրներում, եթե դրանց համեմատում ես պարլամենտականի հետ, 1:8-ի, 1:10-ի հարաբերակցություն է, որ այնտեղ ավտորիտար ռեժիմ է հաստատվել, պետական հեղաշրջումներ են եղել, զինվորական հեղաշրջումներ են եղել, այդ նույն լատինամերիկան երկրներում վերջի 80 տարվա ընթացքում 150 նման դեպք է եղել, այդ հեղաշրջումները, այդ կյանքի, այդ երկրների քաղաքական կյանքի պերմանենտ այսպես շարունակող երևույթներն են։ Պարոն, այս բոլորի մասին եմ նշեք, արդեն ավարտում ենք, արդեն դուրս են գալու ուղի, եթե կրկնում եմ, կա նախագահական ժողովրդավարական երկիր, իհարկե կա, կա կիսանախագահական, իհարկե կա, բայց մեր այս վեճի լավագույն դատավորը մի քանի անգամ եմ ասել, ժամանակն է լինելու, բայց այսօր այդ դատավորը կա, այսօր միջազգային փորձն է, այսօր աշխարհի այն պատկերն է, նայեք աշխարհի քաղաքական քարտեզին ու կտեսնեք, որ երկրներն են կայուն ժողովրդավարական, որ երկրներն են այդ ցնցումներից շրջանցել այդ ցնցումները, այս համակարգի պարագայում, եթե նույնիսկ ոչինչ էլ չփոխվի, նայեք Վրաստանում Իվանաշվիլի, Սահակաշվիլի, ասեք, ով էր իշխանության տերը, երբ որ Իվանաշվիլին էր վարչապետ, եւ նայեք Մեդվեդև Պուտին փոխհարաբերության պարագայում, ասեք, ով էր իշխանության տերը, երբ որ Պուտինը վարչապետ էր։ Առանց որևէ բան փոխելու կարելի է այս համակարգում նույնիսկ այն վերարտադրության մասին, որ խոսում եք, որ մնաք։ Հարցապես ինձ համար մեկ այլ բան, ինչու են իշխանությունները անում։ Իշխանությունները են անում, որտեվ իրեն կարող են անել, բայց մենակ իշխանությունները չեն։ Ընդդիմության մեծ հատվածը եւս այս փոփոխությունների կողմն է։ Շնորհակալություն։ Հա, կարճ, խնդրում եմ, պարոն Բագրատյան, շատ կարճ։ Ես մենակ Եվրամիության երկրներ թվարկեմ, որը պրեզիդենտական է, չի կարելի այդպես բաներ ասել։ Շատ կարճ, խնդրեմ, պարոն Բագրատյան։ Եվրոպան միսի գալիս է, Իսլանդիա պրեզիդենտական է, առաջին մանահին մանդատով, Ֆինլանդիա պրեզիդենտական է, առաջնային մանդատով, Լիտվա պրեզիդենտական է, առաջնային մանդատով, Ֆրանսիա պրեզիդենտական է, առաջնային մանդատով, Չեխիա, Բուլղարիա պրեզիդենտական է, առաջնային մանդատով, Ռումինիա պրեզիդենտական է, առաջնային մանդատով, Խորվաթիա պրեզիդենտական է, առաջնային մանդատով, էլ որը ես ձեզ ասեմ։ Ոնց եք ասում 28-ից 24-ը այդպես է։ 28-ից 24 չի, բացի դա ներողություն, բացի դա վերջ ասեմ խոսքս, դուք ասեցի խնդրեմ, ես էլ ասում եմ իմ խոսքը, բացի դա իմ թվարկած 120 երկրներից առավասը 75-ը դեմոկրատական են, մոտ 50 պարլամենտական պետություններից 20-ը դիկտատորական պետություններ են։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, հարգելի հերոսայտողներ, այսպիսով այս հանդիպումը արդեն մոտեցավ ավարտին, քիչ անց մենք եւս մեկ ուղիղ միացում կունենանք Կապանի մեկ այլ կենտրոնից, մենք դեռևս մենում ենք Կապանում, մենք այստեղ ենք, մենք դեռ կխոսենք։ Այո եւ ոչ օրագիր։